միշտ մտածել եմ, որ նույնիսկ անբարոյականությունը, նույնիսկ ողբերգության վրա փող աշխատելը պիտի ինչ-որ սահմաններ ունենա։ Երբ ԱԳՆ-ն հայտարարություն տարածեց, որ մեր հայրենակիցները, ովքեր ինչ-ինչ պատճառներով այս օրերին գտնվում են Արաբական Էմիրություններում, Դուբայում, Օմանով կարող են, Մուսկաթով կարող են, ուրեմն Fly One-ի ինքնաթիռը գնալու է, հիշեցնեմ, Fly One-ի սեփականատերը Խաչատուր Սուքիասյանն է, գնալու է։ Ես ինքս զանգահարեցի բազմաթիվ մարդկանց, ովքեր ինձ դիմում, ասում էին՝ Դուբայում ենք, ինչ անենք, ասեցի՝ հայրենիքը ձեզ փրկության ձեռք ա մեկնում, եւ ով հրաշք, ինչ ա պարզվում, ուրեմն այդ նույնիսկ այդ ողբերգության վրա, Խաչատուր Սուքիասյան, դուք չեք ամաչում, անգամ այդ ողբերգության վրա փող եք աշխատում, երբ որ Ուզբեկստանը ուղարկում է իր ինքնաթիռը եւ անունը դնում է էվակուացիա, իր հայրենակիցներին էվակուացնելու համար, 1 տոմսա, մտեք, որ չասեք սուտ ա, տենց բան չկա, ուրեմն 1611, 1620 եվրո է, այսինքն փրկվելու համար, որը ներկայացնում էր մեր հայրենակիցներին վերադարձնում ենք Հայաստան, Խաչատուր Սուքիասյանը 1 տոմսի գինը դրել է, ուրեմն Մուսկաթ Երևան Fly One-ով 1 տոմսի գինը 1611-ից 1620 եվրո։ Սա է, հա, ձեր հայրենակիցներին ձեռք մեկնելը։ Եւ ես նայում էի լրատվամիջոցներից մեկում Միացյալ Էմիրություններում մի հայ երիտասարդ էր խոսում, ով ասեց, որ ես առաջարկել եմ կառավարությանը գումարի մի մասը ես տամ, մի մասը սուբսիդավորի կառավարությունը, այդ ժամանակ Մուսկաթ Երևան ռեյսը կնստեր յուրաքանչյուր քաղաքացու վրա, ու մաքսիմում, ասենք, մի 100-120 հազար դրամ, բայց այստեղ դա չեն արել, որովհետև Խաչատուր Սուքիասյանը ողբերգության վրա հերթական անգամ պիտի գումար աշխատեր։